Երեք Շիրակի մարզում եղել է օրինաց երկիր կուսակցությունը, հանդիպել Արթիկ և Գյումրի քաղաքի ընտրողների հետ։ Կուսակցության առաջնորդը մեծ վստահություն է ակնկալում շիրակցիներից, իր հայրենակիցներից։ 15 տարիների ընթացքում նրանց քվեների շնորհիվ նաև կուսակցության ներկայությունն ապահովել է ազգային ժողովում։ Արտիկցիները օրինաց երկիր կուսակցության առաջնորդ և միևնույն ժամանակ իրենց հայրենակից Արթուր Բաղդասարյանին էին դիմավորում։ Արտիկի տարածաշրջանի բնակչին հետաքրքրում էր, թե կուսակցությունը գյուղատնտեսական ոլորտի զարգացման ուղված ինչ ծրագրեր ունի, որոնք կնպաստեն չթողնեն հողերն անմշակ։ Մենք վճռական ենք լինելու, որ Հայաստանում առաջիկա 2-3 տարիների ընթացքում ստեղծվեն պետության ուժով մեքենատրակտորային կայաններ, պետության ուժով Հայաստանում տեղ կանգնի գյուղատնտեսությունը, տեղադրվեն ամբողջ ստարածած շրջանում հակակարգային կայաններ, բնական աղետի դեպքում պետությունը պարտավոր է տեղ կանգնել գյուղացուն, կարկուտը խփես գյուղացին մնում է անտեղ, դրա համար մենք Հայաստանում առաջարկում ենք ներդնել գյուղատնտեսության ոլորտում պարտադիր ապահովագրական համակարգ։ Առանց հզոր գյուղատնտեսության չկա հզոր տնտեսություն, հզոր պետություն։ Մենք պետք է կարողանանք ապահովագրել գյուղատնտեսության ոլորտը և բնական աղետներից ապահովագրեն գյուղացուն։ Կուսակցության մեծամասնական թեկնածու Հունան Պետրոսյանը ծրագրերը ներկայացնելու բեռը մասամբ նաև իր վրա էր վերցրել։ 15 տարի քաղաքական դաշտում լինելով կուսակցությունը ավելի քան 200 օրենքներ է նախաձեռնել։ Դրանք վերաբերել են տարբեր ոլորտների՝ խորհրդային ավանների փոխհատուցում, փոփոխություններ անվճար ուսուցման համակարգում, անվճար բուժօգնությունը ծննդօգնություն։ Ազգային ժողովում կիսատ գործեր ունեն, շարունակելու համար առաջիկա տարիներին են օգտագործելու։ Առողջապահության ոլորտում անվճար բուժօգնություն նոր տարբերակներ են առաջարկում։ Մենք չենք ասում, թո պետությունը փողը տա այն մարդուն ու մատամցավում է, որ տանի անվճար պլոմբի։ Մենք ասում ենք, պետությունը պարտավոր է փողը տալ այն մարդուն, ում համար եթե այդ վիրահատությունը տեղի չունենա, այդ մարդը կմահանա։ Այսինքն այն վիրահատությունը, որ կապված է մարդու կյանքի հետ, այն հիվանդությունը, որը երկում տարածված է։ Որպես օրինաց երկիր կուսակցության զինվոր և որպես իմ հող ու ջրի արժանի զավակ, այս 9-10 տարիների ընթացքում ազգային ժողովում պայքարել և վեր են բարձրացրել բոլոր այն խնդիրները, որոնք ենթարկվել են մեր ժողովրդին։ Գյումրեցիներից էլ կուսակցության սպասելիքները մեծ են։ Հանրապետության երկրորդ քաղաքում նաև խնդիրներն են շատ, որոնք օրինաց երկիրը չի պատրաստում շրջանցել։ Աղետի գոտու վերականգնումը պետք է հստակ քայլերով ապացուցել։ Աղետի գոտին ոչ թե խոսքերով գեղեցիկ զարգացման գոտի հրճակենք, այլ իրոք աղետի գոտին վերածնենք, զարգացնենք, կարողանանք հասնել նրան, որ մարդիկ հայրենիք ու հաջողություն են իրենց օջախներում, ոչ թե օտար ապերում փնտրեն հաջողություն։ Արթուր Բաղդասարյանը վստահեցնում է, իրենց ծրագրերը ճիշտ այդ խնդիրների լուծմանն են ուղված, իսկ յուրաքանչյուր աշխատող քաղաքացու աշխատանքային գրքույկում պետք է վավերացված լինեն նաև այն աշխատանքային տարիները, որոնք կորցրել է հասարակարգի փոփոխությունների հետևանքով։ Սա օրինաց երկրի օրենսդրական նախաձեռնությունների թվում է լինելու։ Բարդուի Արզումանյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։